կոլաժ կն ամենօր ուղերձների շարք հայրենական կրոնը թե դեր հիսուսը սիրելի բարեկամ այսօր ուզում եմ քեզ հետ կիսվել մի շաքութային քրիստոնեությունից դեպի հավատքի քրիստոնեություն անցնելու արահ ըղբոր վկայությամբ ահա արահ ըղբոր պատմությունը ծնվել եւ մեծացել են բարեպաշտ ընտանիքում որում հարգվում եւ պահպանվում էին կրոնական բոլոր տոները ծեսերն ու ավանդույթները Դեպրոցական տարիներին իմսուուราช կրոն առարկան ինձ համար մյուս դասերի նման տեղեկությունների եւ քննությունը բարեհաջող հանձնելու առարկայեր ունի։ Աստված ինքնապատկերացումներում վերևում երկնքում ինչ որ տեղ իրgahին բազմած արքայեր, ում հետ կապ հնարավոր է հաստատել միայն քահանաների եւ զրբազանների միջոցով, իսկ անգիրարած աղօթքը ինձ համար ամենօրյա պարտականություներն միայն։ Մանուկ ժամանակ տպավորությանս մեջ Հիսուսը դարեր առաջ ապրած մի մարգարէ էր, ով բույժում էր մարդկանց ի vandությունները, գույներին ու կաղերին եւ բարության մասին հառոշներ էր տալիս մարդկանց։ Պատանեկության երիտասարդության ստարինները ամեն կան ազգային Զարթունքի ու պահանջատիություն վայրի վերումներին, որ երես հագեցած էին ազգային բնույթի աշխատանքերով, իսկ քրիստոնեությունը ինձ համար միայն հայկական ինքնության բաղադրիչ է ես ապրում եի որպես հայ քրիստոնյա սակայն չի ապրում քրիստոնեائي կյանքով եւ քրիստոնեական սկզբունքներին համահունչ 2012 թվականին համատարած լուրեր էին շրջանառվում մայաների օրացույցի հիման վրա աշխարի վերջի ահาวոր կանխատեսումների մասին մոտալյութ թվացող վախճանը վախի ու խուճապի պատճառ էր դարձել նաև ինձ մոտ մահն արդեն շատ մոտ էր թվում մտքումս միայն մեկ հարց էր բթեթվում որն է բրկության ելքը տարիներով կուտակված հոգևոր հարցեր ես երկար ժամանակ էր ինչ աչքաթողի արել Իսկ հիմա ինձ թվում էր թե այլևս ժամանակ չեր մնացել։ Հուսահատ ու ցնկաչոկ աղոթեցի։ Խնդրում էի Աստծուն, որպիսի նա ազատի ինձ ինձ բախերից ու տագնապներից, ինչպես նաև ակնկալում էի հարցերիս պատասխանը ստանալ նրանից։ Աղոթքից պատասխանը ծուշացավ։ Հաջորդ օրը մի պատվիրատու այցելեց իմ գրասենյակ հոգևոր թեմայով խորհտանիշի ձևավորման համար նա ավետարանիչ մի եղբայր էր եւ աշխատանքային հենց առաջին հանդիպումից բացվեց հոգեոր զրույցի թեման։ Մի քանի շաբաթ տևող աշխատանքային հանդիպումները զուգորդվեցին հարցերի տարապով, որը ավարտվեց խոստովանության եւ ապաշխարության իմ աղօթքով։ Մանկությանս օրերի падկերացումներում ցuireրի աչկերը բժշկող Հիսուսն այսօր բժշկել է նաեւ իմ հոգու կորուստը։ Վախերից ու ճարի կապանքներից ազատված այսօր ես ամենօրյա անմիջական հաղորդակցություն ու մտերմություն եմ վայելում տիրոջս հետ ինչպիսի հրաշալի վկայություն արաեղբորից ով այսօր արդյունավետ կերպով ներգրավված է մեր եկեղեցու մի քանի պատասխանատու ծառայությունների մեջ հարգ աստծուն աստծու համար թանկ ու սիրելի զավակ այո միայն Տեր Հիսուսը կարող է բերկել ու կյանքեր փոխել նրա զոհի շնորհիվ այսօր 2000 տարի անց աստված բացեց բերկության դուռը արա իբր կյանքում ինչպես եւ ց ու քեզ համար ողջ աշխարի մարդկության համար Եվ եթե դու դեռևս իրական հանդիպում չես ունեցել Տեր Հիսուսի քո բրկջի հետ, ապա կոչ եմ անում քեզ անել դա հենց այսօր։ Սա քո կյանքի ամենակարևոր որոշումը կարող է լինել։ Հիշիր, որ դու Աստծու հյուր աշխնես եւ Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դուք ցիրով եւ աղոթքով Արման Մանուկյան